Սիրել Երևանցիներ, սիրել հայրենակիցներ, ինձ մոտավորապես մոտ 2 ժամ, ժամ ու կես առաջ բերման են ենթարկել ապօրինի կերպով ուրեմն քանաքեր Զեյթունի ոստիկանության բաժանմունք, որ ներկապային արդեն բաժանմունքից դուրս եմ եկել, ուզում ասեմ դեռ մարդիկ կան բաժանմունքում, մասնավորապես մեր դերասաններից Ագնեսանա, սպասում ենք ինքն էլ դուրս գա, ուզում եմ ասեմ, որ նմանատիպ ապօրինի բերման ենթարկելով մեզ չեք կարողանալու կոտրեք, նմանատիպ ապօրինի գործողություններով, ուրեմն դուք ցույց եք տալի, որ դուք ինչքան էլ նախկին իշխանություններին մեղադրում էիք, դուք նույն նախկին իշխանությունն եք, ուղղակի նույն ոչն եք որդ եք գրել, ուղղակի անունները և դերակատարներն են ուրիշ, կասեմ այսքանը, դուխներս տեղնա, խելքներս տեղնա, մի խոսքով, Ժորժան, սիրում եմ բոլորիդ, իմ ընկերները, իմ գործընկերները հիմա գտնվում են Մոսկովյան Նալբանդյան փողոցի խաչմերուկում, և ես դուրս գալով բաժանմունքից ուղևորվում եմ այնտեղ։